պատվարյան եղբայրք և սերեցյալ զավակներ, սրդի մեծ ուրախությամբ և կողմնակությամբ կդոնենք Քրիստոսի Սուրբ Ծննդյան դոն։ Սուրբ Ղուկաս ավետարանիչը գվգայե բրգչի ծննդյան ավետիսի մասին, զոր հրեշտագը հաղորդեց հովիվներում, ասելով՝ մի երգնչիք, Ձե ահավասիկ ավետարանեմ ձեզ ուրախություն մեծ, որ եղեցի ամենայն ժողովրդյանը, այսինքն ձեզի լուր գուդամ մեծ ուրախությունը, որ դեղի բիդունենա այսօր ծննդյան Քրիստոսի, որ է օձյալ դերը ի քաղաքի տավտի, տավտի քաղաքի մեջ։ Երավի հրեշտակին այս ավետիսը ուրախապեր և բարի լուր է, ինչպես հովիվներուն, այնպես ալ մեզի ուղված այս հրավերը, բուտով երտալու և հանդիպելու անոր, այսինքն բրչին, որ օձյալ դերն է, մարմնացյալ Աստվածորդին է, գանխապես խոստացյալ Մեսիան, բրգիչը, որ մարգարեներու բերնով կարոզվեցավ Աստծո ժողովրդին, որպեսի անոր սպասողները ու հավատացյալները ընդունին զինքը և օգտվին դիրոջ առած շնորհներին։ Քրիստոսի անունով մկրտյալ և անոր շնորհի վերստին աստվածային որդեգրությունը ստացած Աստծո ժողովուրդը այսօր մենք ենք, և հրեշտակներու հրավերին համաձայն վերստին մեզի գողվի ընդունելու բրչին և գիսելով ուրախությունը իրարու հետ ապրելու անոր դված մեզի բոլոր շնորհները։ Եվ սակայն մեր դիրոջ ծննդյան օրերուն, ինչպես անցյալին, նույնպես և ներկայիս, համայն աշխարհը գդարաբի նույն ծախորտությունները, այսօր մենք ևս ըլլա միջին արևելքի մեջ, ըլլա Սուրբ երկրի մեջ, Հայաստան թե հայրանը զրկված Արցախ և աշխարհի չորս ծակերուն, նույն պատերազմները, զրկանքները գգրեք և գդարապինք անարդարությունները։ Գդարապինք այս բոլոր ծավերեն, նույն զրկանքները գրեցին նաև բրչին մայրը, Սուրբ Գույս Մարիամը և Աստված Հայրը, Սուրբ Հովսեփը, որոնք մինչև իսկ չունենալով օտևան Բեթլեհեմի մեջ կդան լքված քարայրը, լույս աշխարհ բերելու համար իրենց մանուկը, որը Հիսուս Քրիստոս, որը դերը և տակավորը բոլորին և ամեն ինչի։ Եվ սակայն հեճուկս այս բոլոր անմարդկային իրողություններուն, մեր դեր Հիսուս Քրիստոս և անոր ծնունդի հույսը և կրավագանը մեր ազատության մեղքի կերուտենեն ու հավետենական պրկության անսասան երաշխիքն է։ Անոնք, որոնք հավատքի աչքով գտինեն և սրդով գնգալեն բիդի լսեն դիրոջ խոսքը ըսված հրեշտակներու պերանով, մի երգնչիք, մի վախնաք, Հիսուս բրգիչը եկավ բրգելու աշխարհը և սփրելու խաղաղությունը, ինչպես կսեմ են ձի ավետարանը, մի երգնչիք, ձի ծնավ ձեզ այսօր բրգիչ, հրեշտակին հետ երնային զորքերու պազմությունը ասված գպարապանեին երկելով, պարկ ի պարծունը Աստծո և հերգիր խաղաղություն, ի մարդիկ հաճություն։ Ավաղ անասված ժամանակներ եղած են, ուր փորձված է մոռացության տալ Հիսուսի ծննդյան տվագանը և այս մեծ դոնը։ Ինչպես ցավոք այսօր շատերու համար դարձած է արձագուրդի ու հանգստյան մի շրջան,
ձնունդը առանձնյալի։ Բայց մենք սիրելի քույրեր եւ եղբայրներ, որ հավատացինք եւ դեր գհավատանք որդի Աստծո մարտեղության եւ ընդունեցանք Սուրբ Ծննդյան հրաշապարտոնին խորհուրդը, եկեք վերանորոգենք մեր դրամատրությունները ու մեր դիտավորությունները, մեր սրտերը հոգևոր ապրումներով հարստացնենք, որպեսզի արժանավայել գրբով դոնենք մեր բրջին Հիսուս Քրիստոսի իսկապես հրաշքը, ծնունդը, հրաշալի ուրախությունը։ Դիմավորենք նորածին արկային ծնունդին դարետարձը ուրախությամբ, ինչպես Ավետարանիչը կներկայացնեն է մեզի, ծնծության և հավատքով շտաբենք անոր մսուրին, որ մեզի համար այսօր դաբանակն է ամենասուրբ հաղորդության մեջ։ Մոտենանք Հիսուս, Հիսուս մանուկին, ինչպես մոգերը, որ նվիրեցին անոր ամենատանգակինը, ոսկին, գնդրուկ ու խոնկը, այդպես ան մենք մեր սրտերուն ամենեն արժեքավոր ընձանները ընդանք անոր, իբր խորհրդանշաններ մեր սիրույն և հավատարմության։ Սիրելի քույրեր և եղբայրներ, սիրո ուրախության ու վերանորոգումի մեր դոնագադարության, իբր երաշխիք մեր հայրական կուրկուրանքին ու հայցելով Աստվածամոր Հովանիմ բոլորիդ վրա, կշնորենք մեր հայրապետական օրհնությունը և ամանորի սեմին ցեզի գմախտենք բարեպեր ու երջանիկ խաղա դարիմը։ Քրիստոս ձնավ և հայտնեցավ ցեզի և մեզի մեծապետիս։ Մեծ